Հայաստանում կորոնավիրուսով վարակված անձանցից 230-ի մոտ արկա է թոքա բորբ։ Կորոնավիրուսով պայմանավորված վիճակն է ներկայացնում առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նրանցից 10-ը վիճակը ծայրահեղ ծանր է։ Արհեստական օթոփողության սարկ միացված է 5 հոգու։ Նրանցից մեկն է՝ Միայն բավական երիտասարդ 27 տարեկան ծայսունի քրոնիկ բնածին ծանր հիվանդություն։ Բժիշկներն ամեն ինչանում են, որ վիճակը կայունացնեն։ Աճի տեմպը, ըստ էության, մոտավորապես նույնն է, որon վարչապետ, եթե համամատում ենք նոր վերադարձ մաղջատալային ֆոնդի առումով դեր ծանրաբեռնվածությունը այնպեսին չէ, որ հնարավորության սկզն խոսենք օրինակ այլ տարբերակի անցնելու երբ որ թեթև դեպքերը տանակամանան այսքան դեր ժամանակ ունենք Ա բոլորին հոսպիտալացնելու Տնտեսական գործնեայության սահմանափակումների մասին որոշումը ཐարմացվել է, տնտեսական գործնեայության մի շարք տեսակներ թույլատրվել են։ Պարետ Տիգրան Ավինյանն է տեղեկացնում։ Ամասնավորապես մշակող արծুনা բերության հատվածում դա բոլիգրաֆիական գործնեայությունն է, թունաքիմիկատների եւ այլ ագրոքիմիական նյութերի արտադրությունն է, քարի սրոցում, մշակում հարդարում, մետաղաշինարական կոնստրուկցիաների արտադրությունը, էլեկտրահաղորդալարերի միացման Սարքվածքների արտադրությունը Govem-ը կայքում ամբողջապես ցան կա։ Որոշակիորեն փոփոխվել է տեղաշարժի սահմանափակումների հետ կապված իրավիճակը, հանվել են մարզային անցակետերը։ Փաստացի կարելի ասել, բոլոր մարզերում արդեն տարածվածություն ունենք վիրուսի եւ այդ ուժերը ավելի կենտրոնացնելու են այն հատվածներում որտեղ որ իրապես կա վերահսկողության կարիք։ Ֆինանսների նախարար աթոմ ջանջուղազյանը ներկայացնում է 2020 թվականի բյուջեի գործող օրենքով փոփոխություններ իրականացնելու առաջարկ։ Հնարավոր չեր կանխատեսել այն ինչ տեղի ունեցավ։ Արտակին ցնցումները երկրների տնտեսական աճի վրա բացասական են ազդում, որն իր հերթին հայաստանի համար առաջացնում է խնդիրներ։ Ներկայացած է թե պայքարի վիրուսի դեմ պայքարի շրջանակներում Մենքին համանախագումներ են կիրառվել եւ դրանք ինչպիսի ազդեցություն կարող են ունենալ գնաթականատրված մոտարապես 2-ից 2.4% բացական ազդեցություն կարող են ունենալ հունայի իրական աճի տեսանկյունից։ Կառավարությունը հաստատեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 14-րդ միջոցառումը, այս աջակցությունը վերաբերում է ուսանողերին, որոδήποτεում ուսման վարձերը փոխատուցվում են։ Օժանդակել Հայաստանի Հանրապետության բարձագույն եւ հետ բուհական կրթություն կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների բուհերի սովորողերին որոնք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի Պայմանավորվեցինք նաեւ որ սանուղական վարկերի դրամադրման կարգերը կհեշտացվեն, պան Ջավադյանի տառումով ինչ ունենք 80-ից ավել մագունեցողները 0% ով են իմավարկավորվելու եւ գործող վարկերն է դառնում են 0% եւ 80-ից ցածր մագունեցողների համար հաստերիցան վարքի վճարը դառնում է 4% տարեկան։ Գործադիրի 1-ալ որոշմամբ Հայաստանում ասպիրանտուրայում սովորողների կրթաթոշակի չափն ավելացվում է 35000 դրամով։ Պետպատվերի շրջանակերում զինծառայողերին նրանց ընտանիքի անդամներին մատուցվող բժշկական օգնության ծավալն ավելանում է Մեր վերջի 2 տարիների բարեփոխումների արդյունքում ստացվել էր այնպես, որ մեր ժամկետային զինծառայողների ծնողները իրենց բարձ և թանկարժեք վիրահատությունների մասով տանում էին պետությունից 100% փոխհատուցում, իսկ պայմանագրային զինծառայողները եւ սպայական անձնակազմը փաստորեն բարձ եւ թանկարժեք տեխնոլոգիաներով ապահովվում ստանալիս օգտվում են այն համավճարային փոխհատուցումից, դրանք ծրտի բարձ վիրահատություններն են, գլխուղի վիրահատություն եւ թվով հասած իրավատություններ եւ կարծես թե ստացվել է մի անհավասար իրավիճակ, որը մենք փորձում ենք այս կառավարության որոշումով ուղղել Կառավարությունը հաստատեց Հայաստանի ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունն է առաջিকা երկու տարվա գործողությունների ծրագիրը, որով նախատեսվում է մեր երկրում ներքին գործերի նախարարություն ձևավորել։ Խնդիր են դրել 2021 թվականի առաջին եռամսյակում ունենալ նոր բարեկայ ծառայություն, իշխում է Վարչապետ Փաշինյանը։ Ոստիկանության ամբողջ արտակին ծառայությունը պետք է ամբողջությամ բփոխվի նաև բովանդակությամ։ Կունենանք ներքին գործերի նախարարություն եւ այստեղ քաղաքական եւ քաղաքացիական հատվածը հստակ կտարանջատվի զինվորական հատվածից եւ և ըստ էության Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կլինի հատուկ հարաբերությունների մաչ ներքին գործերի նախարարության հետ եւ կլինի նրա կազմում Կառավարության որոշմամբ 2020 թվականի մայիսի 1-ից մինչեւ օգոստոսի 30-ը ներառյալ հայտարարվել է զորակոչ հասմի կոհանյան էպիկենտրոն